Հայաստանն իմ տունն է, ահա այսպիսի խորագրով հանդես եկան Գյումրու պետական մանկավարժական ինստիտուտի արվեստի բաժնի 11 ուսանողներ, յուրաքանչյուրը ներկայացնելով 3-ից 4 նկար։ Արդեն 4-րդ անգամ է Վանաձորի պետական մանկավարժական ինստիտուտը սեփական հարկի տակ ընդունում է նրանց, նպատակ ունենալով երկու քաղաքների միջև կառուցած բարեկամական կամուրջն ավելի ամրացնելու։ Մեր կողմից բավականին լուրջ մոտեցում կա այս ցուցահանդեսին։ Ցուցահանդեսում ես նկատում եմ, որ թե մեր երեխեքը, թե Վանաձորի ուսանողները ավելի բարձր հարթակի վրա են։ Ես չգիտեմ, որակային առումով եմ ասում, ես չգիտեմ, դա գուցե մրցակցության պահը կա, դրամադրում է ուսանողությանը, ես չգիտեմ, բայց ես չէի ցանկանում մրցակցություն տեսնել։ Ցուցահանդեսին ներկային նաև Վանաձորի պետական մանկավարժական ինստիտուտի ռեկտոր Գուրգեն Խաչատրյանը, ով ողջունեց նախաձեռնությունը, քանզի այն ավելի սերտ կապեր է հաստատում երկու քաղաքների բուհերի միջև։ Միջոցառումը արդեն ավանդական բնույթ է կրում եւ բավականին լավ կամուրջ է հանդիսանում Գյումրի մանկավարժական ինստիտուտի եւ մեր մանկավարժական ինստիտուտի միջև։ Ցավոք մյուս ինստիտուտները լավ չեն արձագանքում այս ցուցահանդեսին, բայց ասեմ, որ երկի փառատոնին մասնակցում են ավելի մեծ քանակի բուհեր։ Ներկայացված էին նաև Վանաձորի պետական մանկավարժական ինստիտուտի մանկավարության ֆակուլտետի արվեստի ամբիոնի, կերպարվեստ և գծագրություն բաժնի ուսանողների աշխատանքները։ Հերթական միջոցառումն ենք անցկացնում, որ նվիրված է «Հայաստանը իմ տունն է» խորագրին, այսինքն մեր ուսանողները այսօր ներկայացում են իրենց հայրենիքը իրենց աչքերով և նվիրում են իրենց։ Ինչ հայնասիրական դրսևորումներ իրենք արտահայտում են կտավների ձևով։ Հյուրերին իրենց երաժշտական կատարումներով ողջունեցին Վանաձորի պետական մանկավարժական ինստիտուտի արվեստի ամբիոնի երաժշտական կրթություն բաժնի ուսանողները։ Ցուցահանդեսի ավարտին հայտարարվեցին լավագույն աշխատանքների հեղինակների անունները։ Ադրինե Մխոյան, Ելենա Սաքանյան, Լոռի հեռուստաընկերություն։